Արդեն գրեթե մեկ ամիս է ինչ դաժան պատերազմը ասում են Արցախում, Ղարաբաղում, եւ Թուրքիան իր ամողջական ուժով ներգրավել է պատերազմի եւ սատարում Ադրբեջանի մոտ 4000 միջազգային հայաբեկիչներ է, է ուղարկել այս տարածք, եւ հիմա էլ 1200 հատուկ ցարայողներ է ուղարկել, որոնք Լեռնային Անտարային մասնակիցներ են։ Ես դիմում եմ համանախագահներին միսկի խմբի պարոն մակրոնեին պարոն տրամպին եւ պարոն պուտինին որը իրենց վճռական ձայնը բarczացնեն եւ կանգնստեն այս նոր ցեղասպանությունը 100 տարի անց Թուրքիան փորձում է երկրորդ ցեղասպանությունը կատարել այստեղ եւ ինչպես 1989-90 թվականներին Սունգայտի եւ Բաքվում Ադրբեջանը փորձեց ցեղասպանություն անել հայության նկատմամբ ինչու Պարոն Էրդեգան ունի մեծ երազանք։ Նեո-ոսմանիական կայսրություն ստեղծել, բանթուրանիկ, Թուրքիացի, միջև Չինաստան։ Եվ այդ խաչմերուկի վրա Հայաստանն է եւ Արցախն է։ Նա կամենում է մաքրել հայությունը այս տարածքից, ճանապարհ հարթել դեպի Հուսեյն Կովկաս, Հուսեյն Մասա կոսպիսովի, ամեն Միջինասիա անտեղիցել գնալ դեպի Չինաստան։ Ես դիմում եմ նաեւ աշխարի բոլոր ղեկավարներին բոլոր կորոնապետներին քաղաքագետներին բարի կամք ունեցող մարդկանց իրաց վճռական զայնը բարձացնեն եւ վերջացնեն այս արյունահեղությունը որ երկ կողմանի ժողով թե զոհվում քաղաքացիական մարդիկ երիտասարդներ մեծ եւ փոքր երեխաներ եւ կանայք ես հույս ունեմ ինչպես նաեւ 90-ական թվականներին եւ 106 թվականին Մոսկվային հաջողվեց երկու անգամ դաթարեցնել պատերազմը, այս անգամ էլ ավելի վճռական խոսքով կը կասեցնի այս երրորդ պատերազմը Արցախի տարածքում։ Դիտում եմ ձեզ բոլորիդ աղոթեք խաղաղության համար եւ արեք ամեն ինչ որ խաղաղություն ծիրի եւ մեր տարածքում եւ մեր տարածաշրջանում եւ ընդհանրապես ամբողջ աշխարհում խաղությունից լավան աշխարու չկա աշխարը ամենավատ բանը դա պատերազմն է իսկ բոլոր պատերազմները ուշ թե շուտ ավարտվում են մարդը բանական էակ է իրեն աստված տранսվանություն է դվել բանականություն միշտ կարելի է խոսքով հարցեր լուծել սեղանի շուճ մի օպտիմալ լուծում գտնել գործեք դիմում եմ ձեզ որ física յանքեր քրկենք Ամենայն բարիք բոլորիդ